Արքելվացի, արքելվացի։ Կանգնած մարդուն, դրթում է ձեր գործընկեր, ձեզ ինչ ձեր են հրահանգում։ Մենք ասացինք։ Եղբայր, դու ինչ ես նոր ասում։ Ո՞վ է ասում, որ դուք մեզ ցույց եք տալու։ Կառավարությունում ավատարմագրված լրագրողներ են, ասենք։ Ո՞վ է դուք իրավունք չունեք միջամտել լրագրողների աշխատանքի ոչնչին դոկ։ Մենք հավատարմագրված լրագրող ենք կառավարությունում, եւ մենք իրավունք ունենք Ամտանգության նկատառումն է դելով, ինչ ուտ է մոտենում, դուք ուր եք ուզում մոտենալ։ Մենք հավատարմագրված լրագրողներ ենք, ուր եք մոտենում։ Եվ ենթակառուցվածքների նախարարի։ Դուք բարեկային ծառայություն եք, իրավունք չունեք ոստիկանության զորքերի գործառույթի միջամտել։ Մենք հասարակական կարգի գործառույթ ենք իրականացնում, մենք ոստիկանության ծառայող ենք հարգելիս։ Եվ լրագրողները հաղթել են կարգանոմը, չի նշանակում։ Լրագրողները կարգի։ Այո, դուք ուզում եք հրել եւ ասել։ Դա կարգ հաղթել է, մենք ինչ ենք անում։ Իհարկե։ Ձեր է կարգ հաղթել, երբ որ դուք միջամտեք, սա կառավարության հավատարմագրված բեյջա, որ մենք իրավունք ունենք այստեղ գտնվելու։ Լավ, ես կներեք նոտանալ։ Ձեր մեր աշխատանքը խոսում է մեկնաբանեք, ինչու եք խոչընդոտում լրագրողների աշխատանքը։ Արգելիս, հատուկ պահպանող տարածքը ներողություն եմ խնդրում։ Արգելիս, ես ունակեմ ձեզանից մեկին լսելու, մեկին պատասխանելու։ Հատուկ պահպանող տարածքը, եթե հատուկ պահպանող տարածքից թույլատրեն ձեր մուտքը ներս, մենք ձեզ չենք խոչընդոտի, եւ առավել եւս մենք ձեզ չենք խոչընդոտում։ Մենք հանրային վայրում ենք, փորձում ենք մոտենալ կառավարության աշխատակցին եւ հարցում։ Արգելիս, կառավարության աշխատակցին մոտեցեք սահմանված ստեղում։ Մենք հավատարմագրված լրագրողներ ենք։ Այս պահի դրությամբ դուք որոշեցիք, որ սա հատուկ պահպանող տարածք է եւ մենք իրավունք ունենք։ Արգելիս, մենք չենք որոշել։ Դա որոշված է եղել։ Ցույց տվեք։ Օրենքը ցույց տվեք։ Դուք տեղյակ չեք, ի՞նչ է։ Արգելիս, դուք տեղյակ չեք։ Տեղյակ չեք, որ հատուկ պահպանող տարածք է։ Արգելիս, դիմեք ոստիկանության լրատվական բաժին, բոլոր ձեր հարցերին կպատասխանեմ։ Ես լավ եմ տեսնում։ Արգելիս, ասում եմ, դիմեք ոստիկանության լրատվական, ձեր բոլոր հարցերին կետերով կպատասխանեմ։ Հաստորեն ոստիկանության ծառայողը ոստիկանության մասին օրենքից լավատեղյակ չէ, ընդհանրապես տեղյակ չէ։